Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ասեք, ձեզ հետաքրքրող հարցին եմ մոտենում, հետեք ուզում լսեք, սպասեք։ Սրբազան, հնարավոր է հրաժարվեք Կանադայի քաղաքացիությունից։ Կանադայի քաղաքացիությունը ինձ համար սոսկ, փաստաթուղթը, անցաթուղթը եւ վկայությունը, որ ես այդ երկրում ապրել եմ եւ շատ շնորհակալ եմ, որ ապրել եմ։ Եվ նաեւ այդ վկայականը կամ անձնագիրը ինձ տրվելը եւ որպես ծառայություն, ոչ թե ծառայության դիմաց, այլ այնտեղ լինելու որպես հոգեոր առաջնորդ, պահանջված բոլոր օրինական ճանապարհներով մեր երկրի պես չակերտավոր ասած աղբերությամբ չի տրվում ոչ մի բան։ Ուրեմն համբերեք, Կանադայի քաղաքացիությունը ինձ համար միայն այդ արժեքն ունի, թեպետ ես մեծ գնահատանք ու շնորհակալություն ունեմ այդ երկրում, բազմաթիվ ընկերներ ունեմ, մտերիմներ ունեմ, թե հայ համայնքում հրաշալի մարդիկ հազարավոր, եւ թե կանադական հասարակական ու քաղաքական ու կրոնական շրջանակներում ամեն վարքյան այն ինչ որ կպահանջի իմ սեփական երկրին, Հայաստանի Հանրապետությանը, Արցախի Հանրապետությանը, որը չարիքի ձեռքով դարձավ այսօր հերավորություն մեզ համար, այսպես բնութագրեմ, ինչ որ անհրաժեշտ է եւ կա, որ կծառայի այդ նպատակին, ես ոչ միայն հրաժարվելու եմ պատրաստ, այլ նաեւ ինքս ինձ հանձնելու այն ինչ որ անում եմ այսօր փողոցում, չլսված ու չտեսնված ձեզ համար, որ եպիսկոպոս կամ արքեպիսկոպոս կարող է դուրս գալ փողոց, դա արդեն բավարար կլինի։ Երկրորդ, ես ժամանակի մի երգ եմ գրել, որը հնչում է երբեմն փողոցում, եւ այդ երգը սուտ չի, իմ կյանքի համոզմունքն է։ Ողջույն Հայաստան, դու իմ սեր, իմ կյանքից առավել ես միշտ քեզ եմ սիրել, ով եմ ես առանց քեզ, իմ երկիր օրտնաբեր։ Եթե ու ամեն մարդ մտածի դրա մասին, հետեւաբար Կանադայի քաղաքացիություն կամ տիեզերքի քաղաքացիությունը որևէ նշանակություն չունի ինձ համար այդ իմաստով։ Հրաժարվելը պետք է, հրաժարվեմ, չհրաժարվելը պետք, չեմ հրաժարվի, մեր ճանապարհը ուղիղ ընթացքը, ինչ պահանջվածը դա էլ կլինի։ Վեապարը ամեն օր ինձ օրտնում է, ամեն օր, ամեն ժամ։ Տեսնենք իրան, հարթակում իրեն կտեսնենք, եւ մյուս սրբազանները, որոնք օրինակ Տավուշում ձեզ այցելում էին, այստեղ հարթակ կբարձրանան։ Անի ջան, հարթակ նախ չկա, որ որևէ մեկին տեսնենք։ Երկրորդ, երկրորդ, մեր եկեղեցու ազատությունը այնքան ընդարձակ ու լայնը, այնքան գեղեցիկ ու սիրունը, որ ամեն մեկը ինքն է որոշում ինչպես։ Վեհապարը առավել եւս, ամենայն հայոց հայրապետ լինելով, ինքն է որոշում իր գործողությունները, եւ որևէ մեկը ոչ ազդում է, ոչ կարող է ազդել։ Հետևաբար այդ հարցը անընդհատ տալով ոչ մի, ինչ ասեմ, ոչ մի բանը չի ծառայում ուղղակի։ Երբ որոշում կլինի, որոշում չի լինի, դուք էլ կտեսնեք։ Իսկ մնացածը Տիկին Սերյանյանին ես կիրանցում ասել եմ, տիրոջ կամքնը, մարդիկ չեն հավատում ես բաներին, տիրոջ կամքնը, որ տանում, հասցնում է մարդուն այն հանգր, այն հանգրվանին, ինչ որ իրեն է հաճելի, ոչ թե մեզ։ Իսկ եթե այդ թեմայով խոսում ենք օրինականության մասին, այսօրվա վարչապետը բարձրագույն կրթություն չունի, չունի, եւ առանց բարձրագույն կրթության փաստաթղթի դարձել է Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Եթե պահանջված չի, ես չգիտեմ օրենքը, բայց մեր գյուղապետերին գործից հանել են զուտ այդ փաստաթուղթը չունենալու համար։ Մարզպետարաններում մարդկանց բաժնի վարիչ եւ այլ բարձր պաշտոնների չեն ընդունում զուտ բարձրագույն կրթության վկայական չունենալու համար։ Հիմա դա ինչպես է տեղի ունեցել այս երկրում, ես զարմանում եմ։
Որոշները հիմա սովորում են հերակա, որ ստանալ։ Հասկացա, բայց օրինախախտումը չէ տեղի ունեցել։ Իհարկե։ Հետևաբար, ճգնաժամային այսպիսի ծանր վիճակում եւ պահանջված ինչ որ արմատական իմաստով փոփոխությունների վիճակում, եթե տիրոջ կամքն է, որ ամեն ինչ գնա իր ուզելու ճանապարհով, այդպես էլ լինելու է, ոչ մի խնդիր չկա դրա մեջ։ Ամեն դեպքում սրբազան։ Վայ, արդեն շատ եք հարց տալիս, ես խնդրում եմ, եթե ուզում եք զրուցենք, կզրուցենք։ Ես պատասխանեցի։ Չէ, ուրիշ բան եմ ասում։ Դա խանգարելու է։ Շատ ավելին ասեց։ Խանգարելու է ձեզ։ Հայաստանի Հանրապետության ներկայիս գործող վարչապետը խախտել է օրենքը, ինձ թվում է։ Ես կարծում եմ, որ այդպես է, կարող եմ գնալ հետ նայել կամ իրավաբանները կասեն, առանց բարձրագույն կրթության վկայական ունենալ դարձել է Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Սահմանության խախտումը սա թե չէ, խնդրում եմ ճշտեն իրավաբանները, ներկայացնեն։ Բայց եթե մեկը խախտելա, մենք էլ չպետք է խախտենք։ Դրա մասին չի խոսքը, ուրիշ բան եմ ասել։ Բայց պատասխանեց։ Վահե, ինչ ես ուզում ինձ ասել։ Վահե պատասխանեց։ Շնորհակալ եմ, գործընկերներ ջան, սրբազան, ջանջենք։ Մի րոպե, ձեր միությունը չի, ձեր միությունը բոլորի միությունն է։ Եթե սա սեփականատիրական ձեռնարկությունը, ուրիշ հարց, բայց դրա մասին չի խոսքը։ Վերստին ու կրկին ասում եմ, Հայաստանի Հանրապետության օրենքները ամբողջությամբ խախտվել են, խախտվում են եւ մինչեւ այսօր ոտնահարվում են եւ ըստ էության չեն գործում ներկայիս իշխանության օրոք։ Արձանագրված նույնիսկ եղելություններն ու իրադարձությունները ընդ որում Արցախի Հանրապետության երաշխավոր լինելու հանգամանքն ու գաղափարը եւս չի գործել, ամենամեծ հանցանքը սրա մասին է խոսքը, եւ վերջում մեր տիրոջ խոսքն ասեմ, ոչ թե մարդն է օրենքի համար, այլ օրենքն է մարդու համար։ Շնորհակալություն։